Հորդման Հովանավոր Երևանի Հայբուսակ համասարանի ավակ դպրոց։ Մենք սովորում ենք, սովորել։ Մենք զինված ենք տեխնիկական բոլոր միջոցներով, դրքերով, տեղակայական աղբյուրներով։ Մեծ համար գիտելիքի դժվարին ուղին հեշտ է հմուտ ուղեկցի հետ։ Մեր արջեփած են բոլոր դռները։ Մենք ընդրել ենք լավագույն համասարանները տանող ամենակարճ ուղին։ Մենք չենք գուշակում երապագան, մենք այն կառուցում ենք։ Մենք սովորում ենք։ Երևանի հայբուսակ համասարանի ավակ դպրոց հաղորդման ցուցը ներնե գեղեցկության սրահ։ Երկրի ու երկնքի համանացին զինվորը նայում է բժշկի зерքին, հավատալով իր ապակին մանը, հավատալով, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հավատքի այդ ուժն է հենց բժշկին սահմանտանում։ Մոդեռն ինպլանտ մեդիցին հայ գերմանական բժշկական կենտրոնի տնօրեն Լևոն Խաչատյանին ենք բացահայտել այսօր։ Արցախ կապի։ մեր տարիքային մի փոքր ճարբերությանը մենք շատ հավատալի մտերություն ենք անում շատ լավ ընկեր դուք կարելի ասեմ քիչը շատ լավ ընկեր ասելը իր պարագայում լավ ընկեր ավակ գոլեգա միշտ պատրաստ միշտ որ ցանկացած պահին կողքդ կային ես ինքս տահելյա ցանկացած պարագա գիտես որ եթե կա լեվոն քո կողքը ուրեմն դեվոնի հետ կարելի է ամեն ինչ ոչինչ, վերջ ամեն ինչի ոչինչ վերջ կնա։ Ընկեր, որին կարողես դիշեր ծերեք վստահել, ընկեր, որին կարողես դիշեր ծերեք ցանկացած հարցում դիմել ու ինքը դիշեր ծերեք կողքին կարող է լինել։ Ընկերо աճական չտի ունենա, հենց ընկերայինք, ինքը բավականին պատասխանատու է վերաբերում իր աշխատանքին։ Ինչպես նաև բոլոր հարցերին, թե ընտանեկան հարցերուն, թե ընկերությանը, թե Տելմինջի։ Բարև, պարոն Խաչատյան, մենք ժամանակ հատկացնելու համար։ Ես էլ եմ շատ շնորհակալ։ Միջակուտի ու յուրաքանչյուր ասպարեզում ճարիկ է։ Կա միասնագիտություններ, սակայն որոնց միջակուտը parzapes անթույլատրելի է, դրանք բռժկությունն են եւ մակաբուժությունն։ Երկու դեպքում էլ մարդկային տանկի հետ գործունենք։ Մասնագիտության ընտրությունը ձեզ համար կարծում եմ opathological չի ստացվել։ Իհարկե,opathological չէ, բժիշկ դառնալը օպիկա سا ա եղել բժիշկ Էմիլա Խաչատрян քիտ կոկորտականջաբան ա եղել հայրը դիմացոնտայն վերաբույժը բժշկական գիտությունների տեխնացու նույն էլ առ այսօր աշխատում ա իրար հետ ենք աշխատում նույն էլ որոշեցի ելի դառնալ բժիշկ ֫տ... շատ էր դուրս գալի մանգոց նույնիսկ հին ինստիտուտի դպրոցական տարիներից գնում է հիվանդանոց այդտու ইনস্টিտուտի տարիներից արդեն հերթապահությունները էի գնում հենց հորս բաժանմունքի արձաններերի հետ հերթապահելու վերջտենս այդ սերը առալիացել էր ու զարգացավ, ել ավելի ուժեղացավ, ուժեղացավ։ Գրիգորի Միլիչը Իքոլան միջի է տակ աշխատող #դժվար չ է սերումների բախումը միշտ եւ բոլոր համակարգիչներում եղել եմ։ Ինչ-թե ոման շատ դժվար է։ Բայց այդ հարցին երեւի ինքը ինչ-որ միօր թե թե արդեն լինի ինքը կպատասխանի։ Բայց իհարկե ես շատ հպարտ եմ ու շատ ուրախ եմ, որը այսօր իր հետ եմ աշխատում եւ ցանկացած բանի ցանկացած բաներ շուշ կողավ եմ թե խորուրդ հարցնել թե օգնությամ կանչել, խնդրել Վերջը, ինձ շատ ապահով եմ զգում, որ իրա հետ եմ աշխատում։ Այս գծեց է թե աշխատելը։ Ինձ թվում ահա։ Ղաջատրյան Լևոնի հետ հեշտ եմ թե աշխատել, թե ընկերությունանել, եւ թե իրա ընտանիքի անդամ լինել։ Իրա հետ շատ հեշտ է աշխատելը։ Բավականին հեշտ։ Ինքը եւ եւ հումորով է։ եւ շատ

անավեճեր, ժերույթներ, քննարկումներ եւ այլն, բայց վերջում ունենում են կարծում որի գոալինն օն թե պացիենտը թեմա։ Ինքը բոլորի կողմից իրված, բոլորի կողմից արգվածը։ Նրա հետ ված է, ված է ինձ վիճակվել աշխատել վիրահատառան ու պրոֆեսիոնալ բառից բոնի մասով, շատ շատ բանիմաց, շատ հմուտ եւ տեսականորեն պատրաստված եւ պրակտիկ տեսակետից Մենք դիմածն են վիա բուժնի այս թիմի հետ Գրիգորի Միլչի գլխավորությամբ եւ մասնապես Լևոնի մասնակցությամբ ոս մոտիվի քանի տասնյակներ արդեն վիա ծրեն կատարել, կապված դեմքի վնասվածքների կամ ճարուկ ու ռուցկների հեռացումից հետո դեֆեկտների լրացման veraberial։ Ինչ է կարծում ի՞նչ թերություն ունեք։ Ոհ, ես թերություններ շատ կունենամ։ Ես ցույցնողը չեմ կարող ահզել voirs, չեմ հիշի, որ մեկը ասի։ Երևի թե թերություն ունի։ Լևոնը շատ համեստ է։ Ոչ մի։ Ոչ մի։ Կար մարդիկ ովքերal շատ խոսում են, քան տակը բան չկա։ Լևոնը ուղիղ հակառակ։ Դա էլ լավ չի։ Աչքատրամ Լևոնը դե անթերի մարդ չկա, բայց եթե երկար մտածեմ, կասեմ, որ չէ, չեմ կարա այս բանը գտնեմ։ Դե այեք եկ եմ ኪշ մտածեմ նոր կասեմ, հա? Բայց որ ունի դա վստա, <դյգ> չկասկած եք։ Ասում են բժշկությունը արվեսների աստնվագույնն է։ Եվ այստեղ չստեղծագործել հատկապես Ձեր մասնագիտության մեջ երևի անթե անհնարին է։ ա, Այս առումով ստեղծագործել է օկնում թխողարանի աշխատանքին։ Օկնում է։ Օկնում է աշխատանքին։ Նոր այ� բաներ եմ մտածում կոլեգաներով հավաքվում ենք, նարկում ենք կոնկրետ դեպքերը, են, ամեն մեկը տարբեր ինչ որ մոտեցումներ ա ցույց տալի ցորտին, կոնկրետ թվալ դեպքին կամ բան։ Եվ դա իհարկե դառնում է ստեղծագործություն, որտեղ սկսվում են՝ վեր եք անենք սենց, անենք սենց, այդ ամեն ինչը հաշվարկում ենք, ֆունկցիոնալ ինչքանով ճիշտ կլինի, էստետիկ ինչքանով ճիշտ կլինի, եւ փորձում ենք նոր ինչ որ սարքեր հորինել կամ արդեն հորինած սարքերը ավելի օպտիմալացնել կոնկրետ այն դեպքին, որը որ, որ, որի հետ որը arrangement վելենք։ Նու իհարկե դառնում է ստեղծագործությունը դա ամեն ինչը։ դեն ին պլանտ մեդիցինը 2009 թվականին հիմնադրված հայաստանում որը հայ գերմանական ընկերություն է առաջ կոչվում էր այդ հիվանդանոցի երրորդ կլինիկական դիվանտանոց այնտեղ է սկսել գործել բարձակալությամբներ մի քանի սենյակ թե հետհատությունների թե ամբուլատորիան թե նոր ընդունելություն եւ ըստ երևի դարաբ հետո 2012 թվականին արդեն վերաբացվել է այդ կլինիկան նույն avantak շարունակեց աշխատել եւ առ այսօր աշխատում։ Այո, բավականին լայնացավ գործնալությունը այսօր իրականացնով եւ խորքային լծակներ առաջարկում։ Այո։ Փորձում ենք ոչ մի բացենտի չմերժել։ Յեշ դեպքերին։ Մի աչքով ենք նայում դժվար դեպքերին՝ երկու աչքով կամ մի քանի հոկով արդեն շատ աչքերով եւ փորձում ենք Դժվարս ոսենտին կամ դժվար դեպքում եւս լուծում գտնենք եւ եւ անհնարինությունն ինքը գործ։ Ոչ թե անհնարինություն, այլ հնարավորը ավելի հեշտ անել կամ, չգիտեմ, ինչով մի լուծումներ գտնենք, բայց չասենք որ, չեսա, չի լինի։ Հետո հետևից էլ մի հատ ասել, ի՞նչ, եթե նույնիսկ ինչ-որ մեկը ձեզ ինչ-որ տեղը այսպես բան առաջարկի, իմացեք դա սխալ է եւ այլն եւ այլն, չէ, փորձում ենք օգնել իհարկե բացածրելով ոսենտերին, որ դուք Ձեր դեպքը ոչ ստանդարտ է, դժվար է, պետք է այս ճանապարհով անցնել, այն ճանապարհով անցնել եւ այլն վերջը կունենանք ESL։ Ու իհարկե паցիենտները բոլորը ինձ սկսում են հայմատել, որ բայց դեեք, իմ հարևանը հուն արեցին, ցենց էր, ցենց էր, վեճ դեր, ինչի է դուք իմաս, ցենց ասում դե։ Մեր աճկով ծեր ինգերու ասածը չի կարող հայմատվել ձեր դեպքի հետ։ Միգուցե դուք դիմեք այն բժշկին, ով որ ձեր ինգերու հունա viratel կամ բուժել վերջը ուրախանում են գնում են բայց դեհ հետ են գալու մի երկու-երեք շաբաթ հետո ասելով որ չէ օքեյ էս համաձայնում ձեր աշխատենք տեսնենք ինչա լինում ես հիմա մտովի թափողվեցի պատերազմի տարիներ պատերազմ ունի չգրված օրենքներ Եվ բժիշկների համար այդ օրենքներից մեկն է՝ թերևս տագնապի պահին անկախ այն հանգամանքից, թե ով որտեղ է ու ինչ գործով է ու ինչով է զբաղվում, անկախ որևէ նախնական համաձայնություն հավաքվում են։ Էդպես եղավ նաև Զել Պարագայում։ Էդպես եղավ վերջին շրջանի Չարավաստիկորերին այո դժվարահիշելի հարքի այդ օրերը նույն մենք դեռևս չենք մոռացել նույնիսկ առ այսօր ունենք ռացիենտներ մեր զոնայի տրավմաներով որոնց որ առ այսօր վերականգնված չեն լիարժեք եւ նույն անընդհատ աշխատում ենք էլ թե արտեր կներից մեր գոլեգաների հետ ընկերների հետ ոչ թե այս հեն պացիենտներն ու որ վիրատել ենք կամ մասին որ գիտենք որ ունեն խնդիրներ եւ այլն անպայման գործերը հասցնենք ավարտի ու մաքսիմալ մաքսիմալ շատ ու ճիշտ որակով։ Անկախ նրանից, դա ինչ գումարների հետ է կապված, ամեն ինչը անում ենք, նո՞վ ինչ անում, անումա։ Նրա համար որովհետեւ զինվորի եւ զինվորի ծնողների, չի գիտեմ, հարազատների դեպքում ջբի տեսնել, մարդիկ հասկանում, որ աշխատում ենք ու ուզում ենք այդ խնդրումները շտկենք, վերացնենք եւ այլն։ Ես չեմ հորան այդ օրը իհարկե, գիտեք, sense հետաքրքիր էր շատ։ Ես 2020 թվականի սեպտեմբերի 21-ին Ղարաբաղում էի։ Գնացել է անկերոչ ասում, ով որ զորակոչվել էր ծառայության որպես բժիշկ։ Վերջը լավ ան ժամանակ անցկացացինք մանեկան փոքր ժամանակ եմ ել, մեկ էլ չեմ կարող հիշեմ, որ տարիքում Ղարաբաղում շատ ցիrun, շատ չգիտեմ, ամեն ինչը նույնիսկ Ղազստանի այդ համատելը մի քիչ sense բաներ որտեղ շատ մակուրեր, շատ ցիրուներ, կյանքը ուրիշ ձևի է, ի լրտիք ուրիշ ձևային շատ ինչ-որ տարբերություններ կա։ Ու շատ տպավորվել էր, թե այդ մակրությունը, թե այդ ցիրուն ամեն ինչը verչը հրաժեշտ տվեցինք եկա Երևան ու ամսի 27-ին որ իմացավ լուրը, չի ցնես չհավատացի, չհասկաց, համադ նորից հեռախոս Facebook ինչ-որ լրատվություն հեռուստացվել է Եվ ֆորտը ոմը վարչապետը ելույթ հանելում որ սենս սենս վերջը Դեն հառзовը վերսից զանգահարեցի չպատասխանեց չպատասխանել զարս երկրորդ զանգից երբոր վերցեց հերախոսը նո ասեց ի՞նչ է անդեղ կատարվում որ չգիտենք ի՞նչ է կատարվելու ինչքան ասա տվելու եւ այլն դե մොරացան կամեն ինչ ինչ գործեր ունենք ինչ չունենք շուտ իրար բոլորը զանգելով հավաքվեցինք Հովինչ ուներ, հովինչ կարող էր։ կող հենց հենց կորի, է, կտնվող, հա Այս կողքը մեր հենց սկորի կայաններ գտնվում։ Նու բառը այսօր էլի գտնվում է։ Գնացինք այնտեղ, ասացինք, այս դուպը տարեք շուտ։ Կապչունի որտեղ։ Պարագաներա, կարանյութերա, վերջը առաջացության համար անհրաժեշտ ինչ-որ բաներա։ Հա։ Մի մասը հավաքվեց մեքենաներով, լաբորատորիաներ, դեզդեն վերջը փորձեցինք, ցենստեղեր սարկել ցանկացած տեղ գոնե միտեղ 7-ին բանաննանալ որը առաջի բժշկություն ծուսաբերելու համար 44 տարիա պատերազմի առաջի երկու օրներ չեմ հիշում կոնկրետ 기շերը ժամը 10-ին մեր մոտ են գալիս գրիգորիเอմիլչի եւ խաչատրյան լեոան եւ առաջարկում են իրենց օկնությունը ինչով կարող են օգտակար լինել մեր կլինիկային քանի որ մեր դիմացնոտային երեւ վիրատուjները 700 տեղաներ են, իրենց սուսանողներն են, իրենց ծաջացած կադրերը, իրենք եկել են, որպեսզի իրենց 700 գործընկերներին եւ իրենց աշակերտերին կողքին լինեն օգնեն, որպեսզի կարողանան պատերազմի տակից դուրս գալ։ Այդ ժամանակ ես գիտեմ, որ Գրիգորի Մելիչին զանգում է Մոսկվայի Նազարյան Դավիթը եւ առաջարկում է իր օգնությունը։ Բայց, քանի որ այն վիրատությունների ցավը, որը կատարում է Նազարյան Դավիթը, эտ պահին այդ փուլում պետք է Գրիգորի Էմիլիչը առաջարկում է պատերազմի ավարտից հետո հավաքագրել այն վիրավորներին, ովքեր ունեն ծնոտտի դեֆեկտներ եւ կատարել այդ վիրահատությունները։ Իհարկե ամբողջ աշխատանքը Մոսկվայի մեր գործընկերների հետ կատարել է Լևոնը իր անկոնտրուն կանքի շնորհիվ իր այդ գործին կպնելու եւ փոքջ գալու այդ Բնավորության շնորհիվ կարողանում է հասնել նրան, որ մեր մոսկվայի վիրաբույժները արդեն մոսկվայից պատրաստ ամեն ինչը իմանալով, ինչի կարիք կա ոնց եւ ինչ գալիս են Հայաստան։ 44 օրիա պատերազմի ժամանակ, որ իմացավ մեր մոտ վիրավորներ կա դիմաց նոթային շրջանի, միանգամից արձագանքեց ու եկավ առանց ոչ մի պայմանի։ որ Տեսանք վիրավորներին, ինչ վերքեր էին, ինչ վիրավորումներ էին եւ արդեն հասկացանք, որ չի լինի։ Դั้น, ու արդեն պետքա տեղավորվել ստացիոնար, նորմալ ռեանիմացիաներով, մեծ ռեանիմացիաներով, հիվանդանտներում ու արդեն պատճաշ բուժօգնություն ցուցաբերել։ Իհարկե, այն ինչ որ վերաբերվում է ռեկոնստրուկտիվ վիրահատություններին, դրա մասին այդ այդ օրերին խոսք կնալ չէ կարող։ Դերկարատե վիրահատություններ են շատ կարող է ուժ ժամ տվել, կարող է 18 ժամ տվել եւ այդ բոլոր ռեկոնստրուկտիվ վիրատությունները արդեն ոնց որ տեղափոխվեցին պլանային եւ որ որ կար ուտել։ Սա հաճույք չնա, վտանգ չի սփռնում ես européenne եւ այլն, օքեյ։ Ու բոլոր վիրատանրաները, բոլոր վիրակապարանները, չգիտեմ, ցանկածը ծեղեր օգտագործում են որպես առաջի բուժօգնություն եւ այլն։ Իս ինչ վերkehr տեսանք ու ինչ Ինչ էր ընդհանրապես աջանա տեսանք չեմ ուզում։ Հիշեմ չեմ ուզում, պատմեմ ո՞ն հաստոստա, որ չգիտեմ։ Երբեք ու երբեք չկրկնվի չտեսնի աշխարը այս ամենին։ Նույնի հարկ է ցավոք սրտի այսօր այս ամենին չուկրայնանա տեսնում։ Մի բանկարան մենակ խնդրեմ, որ աստծոց աշխարին խաղաղություն թող մարդիկ երբ հասկանան, չգիտեմ։ Պատրաստն ավարտվել էր, երբ մի մեծ ծրագիր որոշեցին իրականացնել ընտրվեցին 4 ռացիոնենտներ։ Այդ ռեակոնստրուկտի վիրատությունների մասիննാണ് ուրեմն խոսքը գնացել, որտեղ որ վիրավորումները այնքան մեծ էին բազամբեկորային, որ առաջի բոլոնյան ժամանակ ստիպված են եղել հեռացնել ծնոտների մեծ մասը կամ ամբողջական վերին դեստորին ծնոտները։ Զուտ առողջություն կանգնածնելու համար կամ ընդհանրապես ինտերպացիոնտ, որը որ ընդհանրապես գոյություն չունի։ Ոչ մաշկը կար, ոչ դե իսկ փապոկլուսվածները կար ոչ, ոսկրերը կար ոչ, անատոմական չէինք հասկանում իինչ ոչ։ Վերջը որոշեցինք, որ այդ ամեն ինչը իհարկե բիռեկոնստրուկցիա արবি։ Այդ ժամանակ հենց ոնց որ ճիշտ ողային ընկեր ունենք գոլեգա, որը որ Ռուսաստանի Դաշնությունում աշխատում։ Իրա ողնությունը, իր թիմի ողնությունը առաջարկեց մեզ, որը որ մենք շատ սիրով եւ այնց ուրախությամբ ընդունեցինք, որ իրանք ամբողջ իրենց բրիգադով գան։

GF ինչներ լավ որ նույն ոպեին նույն վերահսան ժամանակ հնարավորություն ընձեռված մի անգամ է տեղադրել իմպլանտատներ նո արդեն ոդքի այսինքն նրփոլոքի մեջ եւ տեղադրել ժամանակավոր ատամներ որովհետեւ ռուզինգորը արտանանար եւ տեսնել ռուզղար ատամներ վերանում զղար որ լեզուն ոչ մի տեղ չի գնում գալի verche եւ բավականին հաճախ ստացված վիրատությունները կազմակերպեցին կարմեդ վեժական կենտրոնում շատ որ লাভ հագեցված հիվանդանոց որը որ շատ մեզ հեշտացեց այդ գործը որտեղ որ կարող էր ፓստորը ընդունել միանգամից վիրահատանում 20 հոգի որոնցից 4-ը վիրաբույժներ 6-7 հոգի ասիստենտներ, բուժքույրեր, մի մասը ոդքի վրայ աշխատում, մի մասը դեմքի վրայ աշխատում, մի մասը ինչոր տեխնիկական գործան, աննա թաույցը նույն է ինչում ներիմ աստեից շատ մի անգամ է աշխատելով որը քսի շուտ-շուտ ավարտվի եթե պիտի 15 ժամ տևեր կոն է 8 տևեր կամ ավելի շուտ մինիմալ եւ արտմետիվանդանում բժական կենտրոնում այդ հնարավորស្នը մեզ տվեցին թերեւե անիմացիան դեպալատները թե մեր գոլեգաներին ընդունելությունը ամեն ինչը շատ ցիրոն ու շատ հեշտ ու շատ լավ ու առանց բարդությունների այդ վիրահատությունները կատարեցինք ու փառքով էսօր այդ տղաներին տեսնում ենք հանդիպում ենք մներություն ենք անում։ Ումենս լավ ենք զգում, որ ինչ-որ մի բանով պիտանի եք եղել, բացի առաջի բուժօգնությունից, ինվալիդությունից, հա, կոպիտ ասեմ, դուք չէ, ինվալիդությունից հանելու, ծառայական ֆունկցիան վերականգնելու ժամիտը։ Դուք այնպես հեշտությամբ եք պատմում ու խոսում այդ վիրահատությունների մասին այդ ժամք շատ ծանր, շատ խորքային, շատ երկարատև աշխատանքներ են որ ավ միայն վիրահատական փուլը ես գիտեմ, որ օր ու գիշեր է տևել։ Ուի հետ վիրահատական շրջանը բավականին երկար, որոնք դուք այդպես հեշտությամբ ներկայացնու եք օանցնում։ Հավատացեք, ցանկացած վիրաբույժ եթե հարցնեք, դե այդ ժամանակը կապ չունի դեռ ամբես։ Մեր համար վիրահատան մեծ ժամանակա ոնց որ չգիտեմ 10 ժամը մի ժամանոման անցնում կորոմա։ Դի չենք հասկանում, բայց կոնը ուրախ ենք Ոջ։ Մի շփի տալով է, է, տածված ամեն ինչը։ Այսինքն, հավանաբար չեք տեսնի, եթե տարված եք մի գործով, ուզում եք վերջացնել, ուզում եք ամեն ինչ լարել, դուք չեք նայում, որ, օ, այսինչ երկար տևեց եւ այլն, ոճ։ Ինչքան տևեց, ինչքան պիտի տևի, թող տևի։ Տանջվում են միշտ հարազատները, իհարկե, բայց դե հասկանում են, ինչի մասին է խոսքը գնում, ինչ հարվում։ Լևոնը գիշեր ցերեկ նվիրված եղել է Էդգորտի մեջ Ամեն ինչով ապահովելու, օգնելու, կազմակերպելու, հետները վիճակներին մասնակցելու բոլոր հարցերը Լևոնը վերցրել էր իր վրա։ Տղաներին Հայաստանում տեղավորելու սկսած, ապրելու տեղավորելուց ոչ մի չանաパրել, չկար մի հարց, որ, որ Լևոնը իր վրա չվերցներ։ Եթե որ առաջարկում եմ, առ, լավ, մենք ինչով ոգնենք, ի՞նչ է պետ, պետք։ Պետք է, Լևոն ջան, միասին ձեր ընկերներենք, մի հարցի, դեղենք, ենք, մի հաշվի առ որ, ասենք մենք ես ինչ աշխատանք եմ տանում դու ինչ աշխատանք ես ինչ մասնակցիտ եմ դու ինչ և, ինչով կարող ենք այդ կենցաղային հարցերում գոնե օգտակար լինենք ինչ ասում եի արդեն արածը ում ասում եմ միջնորդեմ արդեն աս արածը ում համար ասում եք ինչ կարող ենք անենք արդեն արվածը այսինքն լևոնը մեկ քայլ առաջ նմատի փոսկա ասեմ երբ անենք ասեմ 3 Ինքը երեք արդեն այդ հարցը լուծած էր լինում։ Իդեան կար, որ մենք մեր արած աշխատանքով պատրաստ ենք ու պատրաստակամ ենք որpիսի անենք։ Չէ, ինչքան որ մեր հնարավորությունը կների այս այս աշխատանքները դեպքերի ես անգամ սկզբից ծանոթ չեմ եղել, որովհետեւ հիմնականում իրացումներն արվելա արթմետ բժշկական կենտրոնում, հոսպիտալում եւ այլն եւ այլն, բայց նոր դեպքերը արդեն ներկայացնում են, ես ասում եմ, որ պատրաստ եմ ամեն ինչի քննիչ չկա եւ այս պատժազնից հետո անցած ժամանակահատվածում շատ բեռնավոր աշխատեցինք նրանց վիրատությունները իրականացնելու այդ դեֆեկտները լրացնելու, վերականգնելու ճանապարհով։ Մոսկվայի վիրաբույժները զարմացած էին նրա անկոտրում աշխատանքի այդ իր բնավորության վրա որ ոնց կարելի է համ հասցնել վիրատեն համ հասցնել կազմակերպել համ այդ ամեն ինչը բավականին բարդ վիրավորումներ ա եղել ծնոտի կոտրվածքներով բազմակի տրավմաներով ը պապուկես վասկի դեմքի վնասվածքների որ վիրաբուժություն իրենց լույզումներով ա գնացել ամեն ինչը ինա բարդություններով իր ամեն ինչով կարողացանք շատ բਾਰੇ հաջող վիրահատություններ կատարել իրենք շատ հետաքրքիր վիրահատություններին դրանք փուլային կատարվող վիրահատություններ են լուրջն են խապատրաստվել հարկավորներ անց եւ ոչ մի վիրահատությունով չի ավարտվում գործը շատ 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 կարող ենավ հետ վիճական ռեհաբիլիտացիան այս ինժորներին մեր նյուրսկենտրոնն իմ կենտրոնը շատ բարեհոգաբար համաձայնվեց եւ իրենց նախաձեռնեցին այդ վերականգնողական վիրաթուներ կատարել։ Կատարում էին հիմնականում մեծ վիրաթուներ բริมշկական կենտրոնում, բաց հետո այդ հետ վերականգնողական պერიոդը լևոնը վարում էր իրենց կլինիկայում, որից հետո նա էլ կատարում էին ատամների իմպլանտներ, տոտալ վերականգնում այդ ատամնաշարը մի խոսքով մեծ մեծ վերնավոր ճանապարհ են կանցել այդ իմեր զի, զինվորների բժիշկ հարցում լեոնի հետ 15-16 ժամ անոց վիրատություններ են դիշեր ցերեք եւ շնորհակալություն մեր արտմեդի կոլեկտիվի բոլոր այն անդամներին ովքեր կարողացան դիշեր ցերեք մնալ, ճքնել, աշխատել, որտի վիրատները բարեհաջող ավարտվան Եվ իսկ Լևոնը 4-ը գիշեր 4-ը 3 չի կնել, 4-ը գիշեր 4-3 աշխատել է, որպեսզի մեր վիրատությունները, մեր հիվանդները, մեր վիրավորները առողջանան եւ վերադառնան շար։ Բոլորը հոգնում են, բոլորը այսպես արդեն տտջվում են։ Բացի Լևոնից, Լևոնի շփիտը միջդեմքին է, Լևոնը միշտ պատրաստა ցանկացած բահին շορնակելու վիրատությունը, Լևոնը միշտ պատրաստა իշ հանակու մի հանակով կամ մի հումորային էսպիսի պատնցան բոլորին քաջալերել ու ակտիվացնել։ Ստացել են արդյունք մարդու ծնոտը Yerevan-ում, ինչու դեմ քիսով չա պանկամ ավել չկա, բացակայումա վոտկից, ոսկրից, ասենք հավաքել էt ամեն ինչը վրանել իմպլանտացիա անունել ու հետո ատամնո շատ հավաքել գայուն ֆիքսված տա դրա համար սկզբում նշեցի ամենամարտի որ կարողանա մնալ դի պատասխանատվության տակ մտնել ստանալ արդյունքներ ու գողանալ լեոն գեգորիչի մասին կարելի երկա խոսել ես շատ շնորհակալ եմ ճակատի դի դիժենցի դամոցային բժումերես Ա, երբ առաջին անգամ ես գնացնա ու իր աշխատակազմն շատ ջերմ ընդունեցին։ Լեոն գրիգորիչը բացատրեցինք քիտյաների ու ես Լիովին վստահում է, երբ ես, է, եմ։ ամար, վստահել, Երբ պատասխանատու իրատցան ժամանակ ես իրոք շատ հանգիստ էի մարողության համար, ինքը ինձ ասաց վստահել։ Եվ ես Լիովին վստահեցի ու քարքացումն էլ շատ լավ անցար։ Ես մի աուդիո խնդիր չունեմ։ Ես կարած 4 օր առաջ պատերազմում եմ վիրավորվել ուի շնորհիվ Լևոն Գրիգորիչի օգնակազմի ես մի աուդիո խնդիր առողջական խնդիր կարելի ասած չունեմ։ Լևոն Գրիգորիչու իր աշխատակազմը շատ ջերմ ընդունեցի, ես ամեն անգամ գնալուց ես արդեն հառանգած ընտանիք են դարձել ինձ համար։ Լևոն Գրիգորիչի հյառանելի բժիշկով ի հյառանելի մժվարի մինչդեռ մարտով Եֆիանալի մարտը Եֆիանալի բժիշկես ամենջամար անչափ փորակալ Լեոն գրիգորիչի զոր ողջ օփ մակազմից 4 վիրավոր ընտրվեց 4 վիրահատական միջամտություն ծצבարեցիկ այ այթե 4-ը ընտրել է դժվար չէ Մենք չենք ընտրել այդի վանդներին մենք ողակին նայում ենք այդ շրջանը եւ այդ վիրահատության կարիքը ով ունի Ես նկատի ունեմ 40 վիրատենք 40-ին լինեին 400 կվիրատեինք 400-ին։ Ու բարեբախտաբար որ քիչ էին վիրավորները քիչ էին։ Ես նկատի ունեի, որ այդ 4 տասնյակների մեջից չի ընտրվել, հենց 4-ն են ելել, 4-ն են։ Լինեին, ինչքան լինեին, հայ այդքան էլ անպայման կգեյա դի։ Մենք շատ լավ գործընկեր ունենք։ Հիբրիդ լաբորատորիա է կոչվում, որոնք որ էլի շատ մեծ թափով մասնակցեցին այս հետ պատերազմյան ուրեմն դիատություններին եւ այլն։ Ինչու՞ մաղան ու ոլորտի, նո իրանց աշխատանքային բնույթը տիտանից, այսինքն ինդիվիդուալ կարողանում ենք այսօր պատրաստել 3D մոդելավորել ցանկացած մարմնի մաս, ոսկրային, ցանկացած մարմնի մաս եւ դա աճեցնել տիտանից։ Ոչ թե ուրիշ այլ մետաղներից, պլաստիկից, այլ տիտանից։ Տիտանից, որը որ օրգանիզմի հետ իներտ է աշխատում ապահովվում է, ոչին պրոբլեմ իրա շորժը չի առաջանում, դու եթե ինչ որ երկրորդային ինֆեկցիա չառաջանա։ Եվ ինչի ասեցի դրա մասին, շատ իրենք օգնեցին, թե այդ ընթացքում թե հետո, եւ այն առայեսուր էլ է օգնում են ու իրանց կողմից էլի մի հիվանդ, մելի մի պացիենտ, էլի մի զինվոր, փաստորեն արդեն 2 տարի շուտով կլրանա։ Երկու տարի հետո նոր այդ ոճ պացիենտը իմացանք որ կա, ողակը եւ այսօր զանգել են, կանչել են, ուր եք, ինչի՞ չեք գալի եկեք, բան եւ այլն, որովհետեւ այս հարցը անպայման լուծվի ու մարդ չմտածի որ վերջ, դա վերականգնումը հնարավոր չի լինելը, իհարկե լինելու։ Մեծ ցիրով, անշահա խնդիր, մեր ցինցարայողներին յիհատենք։ Այո, այ է պատասխանատվության հավելյալ ավելորտ սկացում, կրկնակի սկացողություն, այդ յիհատությունների ժամանակ չսկացիք հավատացեք, այդ պահին չէ, այդ պահին երևի թե չէ, որովհետեւ դե չէ, հա ինչ որ ուրիշ ձևս մոտենում, բայց պատասխան դուրսը միևնույնն է բոլորի հանդեպն են, բոլորի հանդեպ։ Դա կլինի, չգիտեմ, ստանդարտ ինչ որ մի հեշտ, ինչ որ մի փոքրիկ, չգիտեմ։ Մի բան թե sense մեծ մեծ պատասխանատվությունը, ելի կարևոր է որլինի մեծ էդ էդ mass-ով չենք էլ մտածում։ Իհարկե պիտի լավ լինի։ Դո՞ս մենք sɛս ենք մտածում, որ հա, իհարկե շատ պատասխանատու ենք, ցանկացած տեսակի ու ծավալի շուրջ։ Հիմա պիտի սկիզբ դեր հփոխվենք, հա, սկզբի հարցը հաղորդման, այ, հիմա արդեն կուզեմ որ պատասխանեք հիպոկրատի երդումը, բավարար պայմանը մասնագիտությունը ճիշտ կանձից վեր դասելու համար։ Անմնացորդ մասնագիտության անմնացորդ նվիրվելու։ Իհարկե ոչ։ Չէ, ըըրը միտե բավարար չի։ Ահա այդ օրերի կատարած սպիտակ բանակի աշխատանքը, թերևս մենք միայն հարինասիրություն կարող ենք ուրակել։ Հարինասիրությունն էլ էլի թողնանք Միկոմ ուրակի սպիտակ բանակը չգիտեմ, ինչ ուժով, ու ինչ երանդով ու ո՞նց է աշխատում։ մ, դոլար ու զուգemain անպայման նախ դոլարից երազում ենք, ամեն օր զարթնենք կամ չգիտենք ոչ թե զարթնենք, այլ լուր բացենք քարտան ու լսենք, որ վերջացել է պատերազմը։ Ինչ պայմաններով կլինի այդ դրամաշին չէինք մտածում, ուզում էինք, որ այդ իրավորներին չտեսնեինք, ողջոք չտեսնեինք շատ ցաներ։ Ցաներ էինք տանում բոլորը։ Շատ էին, շատ-շատ լուրջ վնասվածքներ էին նա սովորական հրազենային վնասվածքի մի բան է իսկ ականի վրա կամ եթե ականը ընդնում է հենց կողքը թե ուզում ենք չլինեին այդ վիրավորները ոչ մի տեղից ոչ մի տեղից չլներդ քռիվը բացներ ամեն օր ամեն օր ու չգիտեմ այդ նոյեմբերիննի པ་ստա թուخته թե մեջ ինչ էր գրած Հևայրը նեական չի չեր այդ պահին բայց ես անձամբ շատ ուրախացա որ այդ պատաժում վերջացավ որտես հասկացա որ այլ նոր վիրավոր չեմ տեսնի որը կարողանան աշխատել արդեն վերականգնվողական դեղ չկարող է այդ վիրավորներին դել աշխատելու ու ուզում ենք արդեն անցնենք վերականգնման փուլին, վերականգնման փուլին էլի վիրավոր, էլի որը շատ-շատ դժվար է դա ամեն ինչը մեր համար։ Վերականգնողական փուլը երկու տարի անց չի շարունակվում։ Շարունակվում է։ Շարունակվում է, ողմասնք կարող ավել դեպի։ Ա դե værче, esen nen կորցենք ավելի ու ավելի ավելի ու ավելի բերել մաքսիմալը ամեն ինչը ու չիդեմ որոշ միջամտություններ ու ժամանակած ի՞նչ ժամաչով մարդիկ չկարողանան հասկանան որ ստեղ ինչ որ ինչով ընդհանրապես արվել որ բենզ մարդիկ այն որ ընդհանրապես մի տարի դիմակ օղակի չհանեցին ցույց տալու համար թե ի՞նչ էր եղել աշխատանքային օրվա ավարտ գույք ունի՞ց այս համար։ Ոչ։ Չունեմ։ Ո՞մեկի մոթել երևի թե ունի, որովհետև դուրս են գալի աշխատանքից, հերախոս, բայց պինջ պիտի լինի, բա ստեղծаում, բա երբ գանք, բա երբ գնանք, բա ոմ մոտ գնանք, հետո ուրիշ հարցերով, ու՞ թե՞ս մեկը արդեն տեստում ես, որ բոլորը քնած են։ Դու հələ հերախոսը։ Դուք երրորդ սերուննեի կընտանիկում, որ շալունակեցիք bijoux-ը աշխատանքը։ Այի ձեզ ավակների մեջը ողջունտ եմ տեսնում եք ինչքանով կթույլատրեք կթույլատրեմ իհարկե բայց այսօր երևի թե չեմ տեսնում չգիտեմ աղջիկը 8 տարեկան է հարցնում է բայց վերածնու ոնց արեցիք բայց ինչի համառեք անեմ բայց կարող եմ գամ նայել բանそれից ինչ որ բաներ հարցնում է չգիտեմ շատ ուրախանամ իհարկե թող արդեն հասկանան ինչի մասն է խոսքը եթե ընդրան այս ճանապարհը ինչքանով հնարավոր է ինչ կո๊กնեմ կաջակցեմ Ուզքե՞վ այո, քույր։ Շնորհակալ եմ անկեղծ զրույցի համար։ Հաղորդման հովանավոր Երևանի Հայբուսակ համասարանի ավակ դպրոց։ Մենք սովորում ենք սովորել։ Մենք զինված ենք տեխնիկական βολոր միջոցներով, գրքերով, տեղեկատվական աղբյուրներով։ Մեծ համար գիտելիքի դժվարին ուղին հեշտ է հմուտ ուղեկցի հետ։ Մեր արժեքացնում ենք բոլոր դռները։ Մենք ընտրել են գլավագույն համասարանները տանող ամենակարճ ուղին։ Մենք չենք գուշակում երապագան, մենք այն կառուցում ենք։ Մենք սովորում ենք։ Երևանի Հայբուսակ համասարանի ավակ դպրոց Հաղորդման գործընկեր Նենե Գեղեցկության սրահ